I'm extremely delighted to present to you and open this outstanding exhibition of three of Armenia's leading graphic artists. Ես շաբաթանցուրախ եմ ես այսօր ներկայացնել եւ կատարել բացումը երեք խոշոր գրաֆիկական նկարիչների աշխատանքների այստեղ Մակի Գրասենյակում։ Հավսա հետո նույն ձեզ մի հատ կոչվում ով սետ մի հատ կոչվում բանի ֆորմայի վրա, հետո սետ մի հատ կոչվում